Ողորմիր մահվան մեղապարտիս Տեր, կենդանի շունչս փչելու պահին, երբ կողկողակին բարձունքիդ հառվի հայաց կստարտամ, և տրնապահար մտքիս դեսությամբ, աչքիս դեմ բերեմ, բազմավտանք ու անճողոպրելի, անխուսափելի ընթացքիս ուղին. Երբ հարկիս երդից շավիղը ելքիս, դիտելով թշվառ կիսամեռությամբ, այլայլված դեմքով, մատներով դողդոջ, կարկամ հառաչմամբ, նվախեցությամբ, ձայնով կերկերում, բազմատարակույս թախծալից հոգով, սրտիս խորքից իմ արարքների համար առաջեմ. Բայց դու կարող ես անշուշտ բարեգութ և այն ժամանակ զորավորապես հրաշագործել ասելով ինձ, թե թող առողջանա խորտակված հոգին, եղկան թող ներվեն քո մեղքերը քեզ, կամ գնահանգիստ սրբված մեղքերից. Իսկ այն, ինչ որ ես չպիտի հասցնեմ այժմ պաղատել, ընդունիր այսօր մարդասիրաբար, ով երկայնամիտ, բազմաշնոր ու ամենակեցույց, զի ես, որ այժմ այսպես պերճախոս, խրոխտաձայն եմ սիգակայլ հպարտ, բարձրապարանոց, այժմ մեկնված, պարկեմ որպես անկենդան դիակ, անխոս անլեզու, ձեռքերս կապված խեղ անդամներով, շրթունքներս խուպ, աչքերս փակված, իբր անշարժ տախտակ կիսայրված խանձով, անզգա արձան, անբարբար պատկեր, անշունչ գոյություն, խղճալի տեսիլ, եղկելի կերպար, ողպալի տիպար, ողորմելի դեմ, արտասվելի տեսք, համրացած լեզու, խորշակահար խոր, թոթափված ծաղիկ, այլակերպած գեղ, մարած մի կանթեղ, սնամեջ կոկորդ, խոպանացած սիրտ, գոց զգայարան, ցամաքած աղբյուր, հալկացած մարմին, նեխած որովայն, քանդված տաղավար, ջարդոտված ոստեր, մաստատված հոդեր, կտրատված մի ծար, սղոցված արմատ, բարձիթողի տուն, հնձած անդաստան, արմատախիր բույս, մոռացված պահեստ, օտար բարեկամ, թաղված գարշություն, մերժված ապելի, խափանված արգել, անարգված կմախ, որպես ամպիտան դարձած ոտնակող, մի կարիքավոր այլոց մաղթանքին, որոնք թշվառիս հավատքի ձայնով, հառաչախառն ու արտասվացող, աղերսի երգեր ու խելով մեծի, բարեգթության բարձունքներն ի վեր պիտի տարածեն։ Նրանք զղջումով պիտի նվակեն դարձս դեպի քեզ, որը օրհնում եմ, խաչիդ փրկարար նշանը, որ երկրպագում եմ, ճշմարտությունը հարության, որին ես հավատում եմ, հայտնությունը հոսուկ պարկի, որ բարեբանում եմ, անհեղությունը դատաստանի, որ խոստովանում եմ, կշտամբանությունը խոսկերի, որից ես զարբուրում եմ, ուղեկցությունը սուր փոքուտ ինձ հետ, որը պաշտում եմ, մկրտությունը օծումի, որը ես համբուրում եմ, հակավորել է քեզ հետ, Տեր Հիսուս, որ պաղատում եմ,
Արդ թեև լքվեց, մերժվեց, վերացավ, փախավ, սլացավ, ու բաժանվելով զրկվեց այս կյանքից գոյակցությունս, բայց քո պարգևած հույսը պահում է, որպես մնայուն ու անջնջելի հիշատակարան. Բան ՀԿՎ